Վախենում եմ շատ բաներից, ամեն տեսակ վատ բաներից։ Ինչպես մանուկն է վախենում գիշերային ավեր վանքից, վախենում եմ ես էլ արտի կեղծ ֆանատիկ մոլեռանդի կուրաճ ջանքից։ Ինչպես մանուկն է վախենում գերեզմանոց տանող ճամփից, վախենում եմ ես իմ անվան, պատվի համար, որքան անբիծ, նույնքան նաև չպաշտպանված զրպարտության թուղթ ու ամպից։ Վախենում եմ սին մտքերի ճարճատումից, հին մտքերի աղճատումից, նոր մտքերի կրճատումից։ Վախենում եմ մերժված մարդու ահեղ քենից, խարխուլ պատի խաղաղ շուքում հոգնած մանկան անմեղ քնից։ Վախենում եմ ես թույլերից։ Այդ նրանք են ամենից շատ ստորություն անում կյանքում։